Հայաստանը մամուլի ազատության մակարդակով աշխարի 180 պետությունների շարքում 51-րդ տեղում է։ Միջազգային ամենահեղինակավոր լրագրողական կառույցներից լրագրողներ առանց սահմանների կազմակերպության մամուլի ազատության ինդեքս 2022-ի համաձայն մեր երկիրը նախորդ տարվա համեմատ 12 կետով առաջընթաց է գրանցել։ Հարավային Կովկասում խոսքի ազատության մակարդակով Հայաստանն առաջատար է, Հարևան Վրաստանը 89-րդ, Թուրքիան 149-րդն է, Ադրբեջանը ձեկույցի 154-րդ, իսկ Իրանը 178-րդ հորիզոնականում է։ Այս ցուցանիշը պետք է դիտարկել նաև վերջերս հրապարակված մյուս միջազգային կառույցների ինդեքսների շարքում, որոնք խոսում են Հայաստանում ժողովրդավարական առաջընթացի մասին, խոսքի Economist Intelligence Unity, Transparency International, Freedom House-ի եւ նման այլ կառույցների հրապարակած զեկույցների շարքում։ Սա խոսում է այն բանի, որ Հայաստանում ամրապնդվում են ժողովրդավարության արժեքները եւ գործիքները ժողովրդավարության։ Չնայած Հայաստանում բազմակարծության միջավայրին զեկույցի համաձայն լրատվամիջոցները շարունակում են բևեռացված մնալ, փորձագետների կարծիքով երկիրը բախվում է ապատեղեկության եւ ապելության հրահրման աննախադեպ մակարդակի, հատկապես Ղարաբաղյան հիմնախնդրի համատեքստում։ Ամենամեծ խնդիրն է թերևս մեր տեղեկատվական դաշտի եւ այս առումով մենք նկատել ենք դրա հետևանքները նաեւ։ Նրանք հիմնականում տեղի են ունեցել զանգվածային բողոքի ակցիաները կամ իշխանությունների կողմից կազմակերպված միջոցառումների ժամանակ, երբ մի ճամբարի լրատվամիջոցները, այսինքն ասենք դիմության շահերը սպասարկող լրատվամիջոցները հայտնվում էին այն միջոցառումներին, որոնք իշխանությունն է կազմակերպել, եւ այդտեղ լինում էր տարբեր միջադեպեր եւ հակառակը։ Մամուլի ազատության ինդեքսում նշվում է, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանի մեդիա դաշտը ընդլայնվել է, սակայն լրատվական դաշտի իրավական կարգավորումների հարցում դեռևս բավական անելիքներ կան։ Վերջին բարեփոխումները դեռևս չեն լուծել ապատեղեկության եւ աղբյուրների չբացահայտման հետ կապված խնդիրները։ Իմ կարծիքով դրա ծնող պատճառներից մեկը իրական սեփականատերերի բացահայտումն է լրատվամիջոցների եւ ֆինանսական աղբյուրների թափանցիկությունը, որտեղ մենք գիտենք, որ հատկապես հետհեղափոխական շրջանում Հայաստանում լրատվամիջոցների մի զգալի հատվածը, որոնք բավականին տարածված են, շարունակում են մնալ այսօր ընդդիմության ձեռքում, եւ դա ես նկատի չունեմ, որ այդ լրատվամիջոցները պետք է լինեն իշխանության ձեռքում, բայց դրանք այդ լրատվամիջոցները շարունակում են որպես քաղաքական պայքարի գործիք օգտագործվել։ Հայաստանում խոսքի ազատության տեղեկատվության ոլորտի բարեփոխումների համար օրենսդիր գործադիր մարմինները եւ 10 լրագրողական կազմակերպություններ հուշագիր են ստորագրել։ Մեդիա ոլորտը կարգավորող օրենսդրական արդյունավետ նախագծերի ստեղծման իրականացման համար, ինչը կնպաստի լրատվամիջոցների արդյունավետ աշխատանքին։ Հայկ Նավասարդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։